Ուճույն ես Սոնանեմ, այդ կրթական հիմնադրամի ղործածի տնորենը 2.8 տարեկան Դանիելի եւ 5.5 տարեկան Արինայի Մայիկը աշխատում եմ իրենց հետ ամբողջ ընթացքում, ինչ իրենք եղել են ինֆորիկում եւ հետո երբ ծնվել են։ Բավական դժվար է համատեղել հատկապես պատասխանատու աշխատանքը երկու փոքր երեխաների խնամքի դաստարակության եւ իրական լավ իդեալական ցնող լինելու դերակատարության հետ եւ դժվարությունները իմ կանքումել քիչ չեն եղել բայց շնորհիվ ամուսնուս մեծ մեծ աջակցության եւ հավասար մասնակցության մեր ընտանիքի բոլոր հոգսերում եւ նաեւ ամուսնուս ընտանիքի մայրիկի եւ հորաքրոջ մեծ աջակցության կարողացել են դերխաներին Բարև խերով մեծացնել եւ նայ ինձ ընթացքում ողնել այն, որ մենք կարողացել ենք հերավար աշխատանք ունենալ, հատկապես աղջիկած ծնվելու ժամանակ, այն ժամանակ դա այնքան էլ ընդունված չէր, ինքնաբերտին դրվեց միջև իր մեկ տարեկան լրանալը տանից աշխատելու։ Իսկ ্তղայս դեպքում ես աշխատել եմ արդեն 3 ամսականից սկսած, աշխատավարում երախաան կերակրելով այկ, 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 այ գիվազելով ընդմիջումներին, որը քի երախան ծոված չմնա եւ իր բաժին կաթի կստանա եւ թերևս այդ ճերջանը ամենա ցանրաբեռն ված նո ամենաժվարն է, որովհետև իր գոյությունը եւ առողջությունը ամբողջովին ինձանից էլ կախված։ Բայց ամսականից հետո խնդիրները մի փոքր ավելի այլ դաշտ են գնում եւ ավելի հեշտ է իսել դրան կտանիկի այլ անդամների հետ։ Եվ ես շնորհակալ եմ, որ այդ աճակցությունը ունեցել եմ ողքին։ Թերևս նաեւ մեծ օգնություն է այն, երբ երեխաներն սկս են սկսում գնալ մանկապարտեզ, ու տանը ոնց աշխատանքային ժամանակի մի կտորը մանկապարտեզը քես էդ կիսում է ու բաժանում որպես մայրիկ աշխատող մշտապես կալಿಸա μαι խնդիրնային որ ինչքանով պետք է ճիշտ բալանսավորեմ, հավասարակշռեմ, հա իմ տարբեր դերակատարությունները կյանքում, որովհետև նշաձողը միշտ ցանկ է լինել, թե լավ ղեկավար, թե լավ քին, թե լավ այր, եւ այդ երեք դերակատարությունները երբեմն բախվում են իրար ու ինչ որ մի բանը ստիպաձամ լինում զիջել մյուսին ավելի շատ ժամանակ հատկացնելու համար, նաեւ վստահեմ, որ իմ օրինակը երեխաներիս համար եւս կարեւոր կլինի, հաշկանալով որ կյանքում շատ տարբեր առաջնահերթություններ կան եւ լիարժեք ծնող լինելու համար ես միայն իրենց չպետք է նویدեմ իմ ժամանակը, այլ պետք է լինեմ կայացած մարտ, մայիս, ին որովհետեւ իրենք ինձանից շատ ավելի մեծ սովորելու բան ունենան։